մեր բարեկամներն են գերակցել եւ հին բարեկամները որոնք 10 տարի մեծ են եղել եւ նոր բարեկամներ որոնք այսօր մասնակցելու են փառատոնին եւ դառնան նույնպես մեր բարեկամներ որտեղ ոսկե ծիրանի հիմնական նպատակներից մեկը այն էր որ Հայաստանի համար ստեղծվեն կինո բարեկամներ որովհետեւ կինոյի մարդիկ ամենտեղ են եւ ամենտեղ պատմում են իրենց հասկացումի մասին Երևանի եւ Հայաստանի եւ հայոց կինոյի մասին այսօր մեր հետ է մեր բարեկամ Ալեն Ֆերզանդը Սերժ Ավետիկյանը, Սերգեյ Լոզնիցա, Իրեն Ռազմոկովը, Յոստելինգը, Մարգարետ ֆոն Դրոտան, Իշտվան Սաբոն, Գոթրի Ռենջոր, Ադաբաս Փելեշյանը, Մայեստրո, Ադո Մեգոյանը, Արսինե Խանջյանը, Kim Dong Hong, Shishto Zanusin, Peter Van Buren, Roma Balayan, Andrei Vlahov, Yevhe Chabez, Mez Mezagoy, Maestro Shahad Azamur. Ոսկե ծիրան կինոփառատոնը մեր անկախ Հայաստանի Հանրապետության լավագույն ձեռքբերումներից մեկն է։ Ոսկե ծիրան փառատոնը լինելով առաջատարը տարածաշրջանում կարողացավ իր շուրջ համախմբել բոլոր արվեստասեր մարդկանց եւ ըստ էության ինչ արեց տարիների մեջ կարողացավ հանրահարչակել եւ Հայաստանը եւ հայկական կինոն։ Ոսկե ծիրան կինոփառատոնը առաջատար հորիզոնականում է կարևորագույն մշակութային իրադարձությունների շարքում Հայաստանում եւ վերջապես ոսկե ծիրան փառատոնը իսկապես դարձավ ոսկի։ Թեպետ տարիքը դեռ չի ներում, բայց նա իսկապես ոսկե եւ իսկապես դարձել է խորթանիշ, այնպես ինչպես ժամանակի մեջ մեր արևաշող ծիրանը դարձավ Հայաստանի խորհրդանիշը։ Ամենակարևոր պարոն Ռաֆ Ֆիրիգյանին հրավիրում ենք բեն, որպեսզի ասի բացված է փառատոնը եւ հետո ստիպում ենք խոսովանել, որ նա պատրաստ է 10 տարի ծառայելու փառատոնին։ Ոսկե տարի եւ պետականում ստիպած 10 տարի օգտվամես։ Մեր բոլոր բարեկամներին հոբելյանական մրցանակ, մեկ ոսկե մրցանակ ունենք հոբելյանական, դա դրվում է պարոն Ռաֆ Ֆիրիգյանին, թույլ տվեք հանձնել նրա մրցանակը։ Ես շնորհավորում եմ ցեզ, որ կարողացաք այս ճանապարհը անցնել, եւ մենք հավարտ ենք իբրև ընկերություն եւ հատկապես ես, որ մաս եմ եղել այս գործընթացից։ Շնորհավորում եմ նորից։ Շնորհավորում եմ բոլորիս եւ մեր հայրենիքին։ Դե 17 փառատոնը հայտարարում ենք բացված։
What does it mean to be the most famous Armenian of our time? What does it mean to be the Armenian that every person mentions when they're asked about our culture? When we are asked what we brought to the world in our time, we all have one word that comes to our lips very, very quickly. Aznavour. We all love this man's songs, his amazing presence, the fact that he is one of the greatest, if not the most important living troubadour in the world. He connects us to a very rich tradition that extends from Saeed Nova to Charles Trenet, to Frank Sinatra, to the Beatles, and to all the young artists who continue to revere his extraordinary body of work. But I would like to dedicate this award to the more quiet figure of a great writer who wrote these songs in private. Thank you.